Բարև բոլոր, ինձ ես հետ Վիկտոր Լիսինալիքն է, այսօր ես իմ տունը կառուցել եմ, բայց սամոլոտ էր ընկել, ես արագ վազել եմ այստեղ, էներգիան ես է քիչացել են, ես վազել եմ այստեղից, քանի որ ես այստեղ գնացել եմ ելի ոսի, բայց որ իմացա, որ սամոլոտը երկրորդ անգամ ընկել է, ես գնացի, մի քանի սնդուկ բացել եմ արդեն, բայց դեռ հլը մի քիչ կա, արդեն իմ շորերի կրկնակին գտել եմ, էլի իմ շորերից եմ գտել, իմ շորերը համարյա ջարդված էին, չնայած այդքան էլ չէ, այդ որ գտել եմ, այդ դրանք են ավելի շատ ջարդված, հեսա ցույց տամ, հիմա իմ հոգի շորերը ավելի լավն են, քան հեսա, դուք սունկումս կարող կլինեք այդ շո կոշիկները բաները, իմ հոգին ավելի լավն է, ես հիշում եմ որտեղն եմ մինչև բացել, մինչև ուրը, այս եմ բացել, մինչև են սամալուտի մասերը բացել եմ, այս եմ բացել, հայս այստեղիս չեմ բացել, այսի բացածը, այստեղիս ենք, արդեն այստեղիս ուշատություն չեմ դարձել, բայց բացել եմ էլի, բացել եմ ուղակի չեմ ուշատություն չեմ դարձել, այս դատարկ շուշերներ են ձեզ շատ պետք, ուղակի մոտ ապսոս տեղ չկա, լավ եսի գցենք, եսի վերցնենք, հետո էլի կհավակենք էդի մեկակերկան ջարդվաշի, որտև ես վադասբորնիկ եմ սարքել, այդ երևի գիտեք ինչ, ահան, պիստոլետ, պես պիստոլետի համար էլ տեղ չունեմ, չգիտեմ ինչ գցեմ, հետագայում ես մեխեր ինձ պետք են գալու, որ բան անեմ, սամալոտը սարքեմ, լավ դե չէ 12 շուշով կբավարարվենք, որովհետև 4 հատ խմել եմ, 4 հատ գցել եմ վադասբորնիկում, հեսա ես այսպես դուբինկայով եմ, ճիշտ է ես սրանով չէի, ուղղակի իմ զենքը ջարդվեց, այդ սնայպերը, դրա համար ես եմ հագել, այդ մեկ շատ անակերում բանը, այդքան շատ սնդուկ չէի թողել, մի քիչ շատ էի բացել, սկզբից մտածել չէի գցելու, ու մեկ է ձեզ այս բիվոյի նման գազերովկայով կարող եմ մի բան ցույց տալ, նայեք, հետո սա գցենք, սա վերցնենք, հետո սա կվերցնենք էլի, մտնենք պայուսակ և սա խմենք, տեսնվեք ինչ է գնիս, սա ավելի շատ պրիկոլի համար է, կարող եք վերցնել, կարող եք չվերցնել, լավ սա վերցնում ենք, սա մեզ պետք է, որպեսի զամուկ ջարդենք, ես արդեն մի հատ ջարդել եմ ատենց, բունկերի դռները որ մտնեմ, որ բացեմ իրան, այդ ժամանակ մի հատ ջղել եմ, մի հատ ջարդել եմ զամուկ. Ես սկզբից չգիտեի, որ ես դրա համարա, գնացի այդ բունկերների մոտ, որտև զոմբիները արդեն հասնում էին, հետի լարաչին անգամ էի խաղում, չգիտեի խաղալ, գնացի սխմեցի մի բանի, բացվեց, հիմա սխալով տոքոս սարքեցինք, հելում ենք հանգիստ, հիմա գնանք տունը ցույց տամ, ես հակորդներ չեմ կարում սարքեմ, չգիտես ինչի, եթե գիտեք ոնց են սարքում, կարող եք գրել կոմենտներում, ինձ շատ մեզ լավություն կանեք, ու ես մյուս վիդյոներում էլ ես նույն տուննը, իսկ էտ ամթեջ են ես չեմ կարա, մենց արդեն զոմբիները գտրորդ են տոներս, վազում ենք ստե, ես հիմա այստեղից էի գալ, ես դեղին, որ քարեր են նկարած այստեղ, ոչ թե այս կանաչն ու կարածից, այլ ես դեղին, գազարակագույն ավելի շատ, ընդեղ շատ են զոմբիները այդ բղին, գիշեր էր իմ մոտ, այդ ժամանակ որ ընդեղ էի, ընդեղ մի երկու իրակ հատ մարդ եկավ, ես այդ բանով էի, ելը սնայպերով էի, մի հատին խփեցի երկու անգամ, սնայպերը ջարդվեց, ես այդ երեցի ձեռով իրենց սպանեցի, ես երեք հատ գրիլն էլ օգտագործեցի, որ կյանքերս լսեմ, հա, իմ ինվենտարը բալոն, հեսա, ես իմ տուննա, շատ մեջ չի, հեսա վադասբորնիկս,
մի հատ արդեն պատրաստ է, երկու հատ արդեն պատրաստ է, վերցնենք սրանք, այս վերցնենք սրանք ստեղ, ուստեղ էլ հիմա դուշ ընկնենք լավ, հիմա ոչ ծաված ենք, ոչ տարավ ենք, ոչ ձի կարիք ունենք, ոչ էլ ոտավրեցնենք սկալիք, այս աստես եմ դուք մերես եմ, ոնց որ բան չունեմ մեջը կցած, հարչուն եմ ճիշտ եմ, ստե մի քանի հատ դուռ եմ ես սարքել, ես բանում, ես յաշեկում շատ ունեմ բաներ կցած, հասը, չնայց այս արկը պետք է մեզ վերտելու սարքելու համար, ինչքան հիշում եմ, ես չեմ հիշում ինչի համար էր պետք, բայց ստես բանի համար էր պետք, ուրա վերտելոտը, ես է վերտելոտ, չէ, վերտելոտ ինչ էր բայնում էր պետք, ես հիշում եմ ինչ-որ մի բանի ակ էր պետք, ես եմ զենքա, ես զենքից էր, շատ դժվար է սարքել, եթե ինչ կա նայեք, տեսեք, որ դժվար է, տեսնենք ավելի մեծ սնդուկ կա, ոնց որ չկա, այս սրանից մենք արդեն ունենք, այն ինչին էր էտ, ոտ էին աստեզ բան ուզում, սանցից լիքը կարմ սարկեմ, տաղս որվին, ես չեմ կարմ, զոնբի չի գալի, որ դարնամ, որ արդա զոնբին էլ կա, ես կմերնեմ, տենց բան պետք չի մեզ, լավ հլայթանք տենանք, ես մի բան ուզում էի սարկ Վաշ ինվիտար պալում, վայ մորաց է, բաս շորեր ես չկսեցինք սնդուկը, ես շորեր ես սախկցենք ես սնդուկը, ես մեխերը կցենք հանկար չկործնենք, ստեղ շիշ միշ պետք է մեզ, սյոլ բան ընդեղ կցելու չկա, մա, կնանք որ եսի ջարդվի արդեն բան կանենք, եսի վերցինք, հիմա չորսատ հինգատ քարեր չէ պետք, հինգատ, հա, հիմա երկու ատելա քար մնում, երկու ատել որ քար կտնենք, կամ է լավ է գնանք միանքամից փորինք, հեսա երկու ատ քար միանքամից, հիմա մգանք ես կողում, որտ է դնենք, հա, կաստյորը ներսում ենք, չէ դնենք, դա հասկացա ինչ անենք, նեք կաստյորը ստեղ իզուչից ենք տալի սազդայց, ես կաստյորը պաստվոյիտ, ու էսի էս ավինում, իսկ աշխոտանք էին սեղան ուրը, հեսը, իտ բանը հինգատ ռուդայա, պետք ես այդ հինգատ ռուդան կանենք, մեկակեր կամոտս կա, նենց ռուդանը չգիտեմ որտեղից գտնեմ, երկու հատես այս բաներից կճարտեմ, կպրծնենք, հետեք սարքեմ, այս վիդիոյն շատ հաջող ստացեց, որտեղ բաներ գտա ես, չնենց որ անցած վիդիոները, անցած խաղերում ավելի շուտ, որ ես խաղացիլ եմ ես էլ ծազայց արինք, հիմա մտնում ենք մեր սնդուկ, ստեղա պաստրոյց ենք տալի, դնում ենք ստեղ ու շրջում ենք, այսենք, այս ել ստեղ, այս արդեն կաստյոր մաստյորը լինան, հիծ ապտույի, այ ես մսից, այդ մսից ենք հանունեմ, հիմա կծած սաղի մսերը ձեղում էր, լավ պաստորեն միս չունենք, թե ունեմ ուտելիք միս, չէ, վայ բայ բան չսարքեցինք, են ինչ է սրանունը, գրիատ կահա, լավ ես կսարքեմ հիմա, մի հատ խոտ կտնեմ, կսարքեմ մի հատ, են ինչ սա իրկու հատ սարքեմ, են սա խոտը գտանք, հիմա կալիս ենք ստե, ես երկ կսարքեմ այս անգյունում, հես աստե տեղ եմ թողեհատուկ, սզդայք, մտնենք ստե, ես երկ
Աստրոիդ, այստեղ վեր, հիմա գալիս ենք ստեղ, այս երկուսը գցանք ստեղ, հիմա մեզի գազարա տալու, տենանք ստեղ սնդուկում ես հոնց էր գցած ունեի, հա չէ, ես էր դրանք շպրտում էի, ես բան էի անում, հրե չգիտե ինչ անեմ է դրանք, բրնում շպրտում էի, բայց հետո ես ուրիշ վիդեո էի ուզում նայի, հետո մտա որ YouTube-ից նայեմ, ասացի էլի տենանք այդ գիրատկամի մեծ սերմը կլինի, աճասեմ, մտա դե բնականաբար էլի հողում են, հումուսացած աճասնում, սխմեցի էլի չի եղել էսի, ու տենց մենք հավոր պարանք բան անենք, լողանանք ջուր խմենք, ջուրը խմեցինք, ես պետք է պարտադիր մի հատ բանի տեղ թողենք, այստեղ ասենք ես 4-ը կարանք լսնենք, բայց մի բանի պետք է թողնենք պարտադիր, որ այդ շշերը դատարկվեն, մենք այդ դատարկ շշերը գցենք վադասբորնիկում ու այդ վադասբորնիկն է մեզ լիքը ջրով շշտա, թե չէ նենց կպրծնի ջրի պաշարը, ինչ կարելի այս սիրիայում սարքել, այսի չեմ հասցնի այս սիրիայում, այս մոտույի համար էի ասում ես մեխերը պետք հա, ոնց որ գցեցինք սնդուկ չէ, վադասբորնիկ ունենք, էսի ես միշտ ասել եմ, վայ էսի չեմ արել, ես խեի հիշում արել եմ, լավ ասակնա մետրանք էլ կանեմ, տասած էր չէ սնսողերական քարուզում, հա, դնանք, տասած, մի հատ էլ տենց բարդեմ, այդ քորոդայիտ չի հերիքում է, քորոդան չէ հերիք ես տեսակ, քորոդան չէ հերիք ես, այս ընձոր հա, քորոդայիտ մի հատ հելը պետք, հեսա, հեսա, գտա, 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 սա որով ինսեքը փոխեմ կակրազա, հիմա գալիս ենք տուն, մեզ ինչ էր պետք սարքել, սյո ես էր սարքինք, այսը կդնենք սրա կողը, մտնում ենք ստե, պաստրոյիտ, այստե, ստե բաց, ավ ստե, հիմա, ստեղ ես գիտեմ եսի ես արդեն եղել եմ ստե, բայս մյուս սայթերուվ էլի, հեսը երկու ատինց կարգրազիկ ու դա, կարանք պետ էլ բարենք, մետ բարել է նյութ, ես չգիտեմ ինչ կարանք դնենք, որ դա էլ մատաշ չի եղել էլի, պետ էլ չունեմ ու բոնց որ, ստեղ էլ չունենք, չէ պետ էլ չունենք, մաման կգանգ, եթե չգտնեմ, ես սրյան արդեն կվերջացնեմ, ես սերյան այդքան էլ երկար չէր, չնայց շլավ էր երկարա, 13 շոպե, էլի անցած վիդյոյի նման, պաստորեն չկա, հա, իմ մոտ միշտ սենց էր, ծառը խնդիրալինում, ես միշտ սկզբից սեղ չորդում եմ, ստեղ միրոպ ես տեղ բան չի գցել, հա, չէ, չկարացի, տեսում եք ես այս հավի գրելից երեկ հատ ունեմ, այկ 17 հա, հա 17 հենա, ստեղա տեսնում եք, գրպաններում նայք, մի ռոպ է, հեսը, սունկայի տակը այստեղ, այդի համպոլեկյանք էր ալսնում, որ ասենք քիչը զոմբի կրվելուց, համպոլեկյանք էր ալսնում, համել միս ջուր էլ ալսնում պոլնի, Այդի շորտ լավ ուտելիք հա, այդի ինձի նվեր են բայս տվել, ես որ գնացել է երբանին մոտ, տավեքիք մալին այվ չայ սարքենք, համեկ ակրազ մեկ իշկը լուսավորվենք, այլի վարլանյութ հապետք մենք չունենք, որ կերկան դնենք վարվի, նավտես բան չկարելի անել, չի էլ թողում, Եսի չեն, դա դե չենք կարա սարքենք ոչ մի բան, տնանք ես ատեսեք դա սարքենք, ես եմ ինձ ջուրը տալիս,
Դե այս վիդեոյի մեջ քանը հուսով եմ ձեզ շատ դուր եկա։ Եթե դուր է եկել, ուրեմն լայք դրեք եւ բաժանորդագրվեք իմ ալիքին։ Եվ ես մյուս վիդեոների ընթացքում չգիտեմ արդեն ինչ կանեմ, որովհետեւ արդեն մտքեր եմ արդեն այնքան եմ մտածել, արդեն էլ չեմ կարողանում մտածել։ Մյուս վիդեոներում դուք կասեք, կգրեք կոմենտներում ինչ գրեմ, ինչ գրեմ։ Դե ինչ տեսյուն։